Ես Իմոնուշ Հայաստանի արևահան բարն եմ սիրում, մեր հին սազի ողբանվագ լացակումած լարն եմ սիրում, արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վարման ու նաերյան աղջիկների հեզաճկում պարն եմ սիրում, սիրում եմ մեր երկինքը մուք, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամրանուծը մերվա վիշապաձայն բուքը վսեմ, մթուն կորած խրճիտների անհյուրընկալ պատերը սև ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում։ Ուր էլ լինեմ չեմ մոռանա ես ողբաձայն երգերը մեր, չեմ մոռանա աղոտք դարձած երկաթագիր գրքերը մեր, ինչքան էլ սուր սիրտս խոցեն արյունական վերքերը մեր, էլի ես որբ ու անավառ իմ Հայաստան յարն եմ սիրում։ Իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու քոչակի պեջ պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհ անցիր Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա, ես իմ մասիս սարն եմ սիրում։ Ինչ որ լավ է, վառվում է ու վառվում, ինչ որ լավ է, միշտ վառ կմնա, այս արև, այս վառ աշխարհում, քանի կաս վառվիր ու գնա, մոխրացիր արևի հրում, արևից թող ոչինչ չմնա, այս արև, այս վառ աշխարհում, քանի կաս վառվիր ու գնա։ Ինչքան որ հուր կա իմ սրտում, բոլորը քեզ, ինչքան կրուակով վառ խնդում, բոլորը քեզ, բոլորը տամ ու նվիրեմ, ինձ ոչ մի հուր թող չմնա, դու չմրսես ձմռան ցրտում, բոլորը քեզ։